Wann ihr denn mit Amina Fu? Baref. Vamaš kod mi jaqchike sis, moches galis tanantan. Miak haye ov varkchuni ir vra zevakerpats kich arash tsnvats Arturikne. Yes ktakum em im yerekhanerin avasar avasar en inch unem, $5000 metsin. $5000 mishnekin, $2000 e pokrin. Բայց ինչու 2000? Այն ինձ 3000 պարտք է։ Քիչ առաջ ծնված Արթուրիկի անունով ծնողները հենց նոր վարկ ձևակերպեցին։ Ապուկը դու ես այդ գիշ խփտվա։ Էն որ սարկը դեր։ Գնա հոգե բուժարան բուժվի։ Սիրացի մոտ ես դու իշ խփտի արտղեն։ Վայ, հերը։ Իսկ ես հիշեցնեմ, որ այսօր մարտի 8-ն է։ Շնորհավոր, սիրելի կանայք։ Վիտամինակոմ, այդ շաբաթ ժամը 21-ին շնթի եթերում։